Երբ մենք խոսում ենք Հայաստանում կամ ցանկացած որևիցե երկրում համագարկային փոփոխությունների մասին, երբ խոսքը սովորական ընդրությունների, շատ նորմալ ընդրությունների ճանապարհով իշխանության փոփոխության մասին չէ, այլ էական փոփոխության, համագարկային փոփոխության մասին է, նման փոփոխությունը չի կարող առանց անցումային փուլի դեղի ունենալ, որովհետև փոփոխությունները պետք է լինեն բավական արմատական, բավական էական, չասելու համար ամբողջական էական, և այդ էական և արմատական փոփոխությունները մեկովից մյուսը չեն կարող դեղի ունենալ, այսինքն մինչև տվյալ բահը, մինչև X բահը, մինչև իշխանության փոփոխության բահը համագարկը փոխվի և դառնա նոր համագարկ, դա հաջորդ օրը չի կարող լինել այդ նոր համագարկը, երկուսի արանքում պետք է անցումային փուլ, սա օրինաչափություն է, և Հայաստանում ևս դարբեր չի կարող լինել, բոլորիս համար պարզ է, ոչ մի նոր հայտնագործություն առաջ չենք լինի, եթե ասենք, որ Հայաստանում այո եղել է էական փոփոխություն, ժողովրդի գամքով դեղի է ունեցել իշխանապողություն, իշխանապողությունը, եթե չլիներ ժողովրդի գամքը, ընդվզումը չէր լինի այդ իշխանապողությունը, բայց ընդամենը փոխվել է գործատիր իշխանությունը, և զուտ ինստիտուցիոնալ ձևով խոսած օրենսդրի իշխանությունը և դատական իշխանությունը դեռևս ամբողջությամբ չեն փոխվել, կամ բնավ չեն փոխվել, կամ ամբողջությամբ չեն փոխվել, կիսատ-պռատ են փոխվել, և այդ պատճառով մենք ասելով և քաղաքացիներս, և հայ մարդիկ, Հայաստանի քաղաքացիներ, Հայաստանում նպատակներ ունեցող, հա, երկրի ազատագրումը, պետականության գայացումը որպես խնդիր տեսնող քաղաքական ուժ է, մենք տեսնում ենք, որ ամբողջ երկիրը, քաղաքացիները և նոր իշխանությունները գտնվում են խնդիրների առաջ։ Մենք բոլորս ևս հիշում ենք, որ մոտավորապես մեկ ամիս առաջ, օգոստոսի 17-ին, երբ կայացավ մեծ հանրահավաքը, հանրապետության վարչապետը բացահայտ և հստակ խոսեց անցումային, համենայնդեւս անցումային փուլի մասին և անցումային արտարատարության մասին, ցավոք մենք այս մեկ ամսվա ընթացքում այդ ուղղությամբ կոնկրետ գայլերի ականատես չեղանք։ Միգուցե դա մեծ ողբերգություն չէ, եթե այս ընթացքում, այս մեկ ամսվա ընթացքում դեղի ունեցած չլինեին որոշ զարգացումներ, որոնք այս պահին իհարկե չեն սպառնում այս էական փոփոխություններին, որոնք կայացել են, արդեն իսկ կայացել են Հայաստանում մինչև այս պահը, դրանց լրջորեն չեն սպառնում, բայց արդեն քիչ-քիչ ուդագվում են, պարզ է, իմտի ունենք և Ռոբերտ Քոչարյանի հետ կապված զարգացումները, Ռոբերտ Քոչարյանի գալանքից զուտ իրավունքի տեսակետից անհասկանալի դուրս բերվելուց հետո իր գողմից և իրեն պաշտպանողների գողմից այն հագահարվածների, հագատարծության փորձերը վերջին օրերին ընդհանրապես մեր սահմաններում տիրող մշտական բնականաբար լարված վիճակը, բայց վերջին օրերին առավել ևս լարված վիճակը, արդակին հարաբերություններում ընդհանրապես, բայց հատկապես Ռուսաստանի հետ, չասեմ պարզապես լարվածության, այլ Հայաստանի ինքնիշխանության ուղված սլակների, Հայաստանի ներսում դեռևս համեցող 5-րդ Չարասյան, նաև զուգակցող, հա, դրսի նկարդումներին զուգակցող քայլերը, և կարող ենք խոսել բազում օրինակներից, այս օրերին դեղի են ունենում, ընդանում է Երևանի քաղաքապետական ընտրությունը, ավականու և քաղաքապետի ընտրության ընդհրաշավները, և այլ պայմաններում, եթե Հայաստանը գտնվեր այլ պայմաններում, այն մի քիչ ասենք սև PR-ի, սև կարոզչության և այլն, այդ երևույթները կարող ենք ասել մի գուցե հասկանալի լինեին, բայց Հայաստանի այս վիճակում դրանք անհասկանալի են, և բազում այլ հարցեր, տնտեսական կետնի վրա բարձր խնդիրները ոչ ոք չի ակնկալում, որ մի օրից մյուսը կլուծվեն,
Եթե չունենանք մենք համագարկային մոդելում, համագարկային փոփոխությունը լրումի հասցնելու վճռագամություն, եւ վճռագամություն նշանակում է ոչ միայն մտքում վճռագամություն ունենալ, այլ այդ ուղղությամբ անցնել կոնկրետ գայլերի, եւ կոնկրետ գայլերը այս դեպքում նշանակում են անցումային փուլի իրականացում, այսինքն անցումային ժողովրդավարության հաստատում եւ անցումային արտարադատության հաստատում։ Եթե չլինեն այս անցումային դրամապանությունը համապատասխան կոնկրետ գայլերով, այս խնդիրները, որոնց մի քանիսը ես թվարկեցի եւ որոնք գրկնում եմ այսօր դեռևս չեն սպառնում Հայաստանում այն էական փոփոխությունը, որը գայացել է, դեռևս չեն սպառնում, բայց կարող են, եթե համապատասխան մոդելում չլինի համագարկային փոփոխությունները լրումի հասցնելու, այս խնդիրները եւ մարդահրավերները մեկ օրից մյուսը կարող են ավելի լուրջ բնույթը ստանալ, եւ մենք ամբողջ երկիրը, պետությունը, ժողովուրդը, քաղաքացիները կկտրենք արդեն այլ իրավիճակում։ Հետևաբար արդեն ժամանակ չկա հաբաղելու, եւ մեր մոդելումը եղել է միշտ, եւ այսօր առավել եւս է այն, որ այս ընդհանրապես Հայաստանի խնդիրները, այսինքն նոր էջից Հայաստանը սկսելու համար անպայման պետք է այդ անցումային փուլը հասցնել ավարտին, եւ այս մտահրավերները ավելի եւս արագացնում են այդ հրադաբությունը, խնդրի հրադաբությունը։ Շատ արագ վերհիշեցնեմ, թե մենք ինչ ենք հասկանում, երբ ասում ենք անցումային փուլ, անցումային ժողովրդավարություն, անցումային արտադրատություն։ Անցումային փուլը ենթադրվում է իշխանության, գործատիր իշխանության լրացուցիչ լիազորություններով զինում, բայց այդ լրացուցիչ լիազորությունները չեն նշանակում, որ լեգիտիմության բագաս է ստեղծվում երկրում, ընդհակառակը այդ ովենց ներողություն, գործատիր իշխանության դրված այդ լրացուցիչ արտակարգ լիազորությունները պետք է հաստատվեն ժողովրդի կամքով, այսինքն դրա գլխավոր միջոցը հանրաքվեն է, ուղիղ ժողովրդավարությունը հանրաքվեն, որտեղ ժողովուրդը իր ազատ կամքով, գիտակցելով իրավիճակը, ժամանակավոր ժամկետով լրացուցիչ արտակարգ լիազորությունները շնորհում գործատիր իշխանության։ Գործատիր իշխանությունը ստանում է նաև որոշակի և ժամանակավոր օրենսդիր գործառույթներ, որովհետև այսօր գործող օրենսդիր իշխանությունը և անցյալի շարունակությունն է, այսինքն նոր Հայաստանը չի ներկայացնում, և սպառնալիք է նոր Հայաստանին։ Ուրեմն դա երկրորդը, այդ լիազորություններով օժտված գործատիր իշխանությունը պետք է անհաբաղ նախկին վարչախմբի և նախկին համագարքի ապացուցված հստակ բոլորի կողմից բարձ և որոշ հանցագործներին, բոլոր հանցագործներին, բայց գլխավորապես ամենամեծ հանցագործներին արդեն վերցնի գալանքի տակ իրավունքի ուժով, և ձևավորի անցումային արտարադատություն, այսինքն երթվյալ ադենագալների ձևավորված դատարաններ, որոնց գարաչարգի գործատիր իշխանությունը և որոնց հավանություն կդա միանգամյևս ժողովուրդը, և այդ երթվյալ ադենագալներից բաղկացած դատարանը նաև արհեստավարժ պրոֆեսիոնալ իրավապաններից բաղկացած արդեն գտա հարցերին քաղաքա իրավական լուծումներ, այսինքն լուծումները
չեն կարող լինել բացառապես իրավական, որովհետև այսօրվա դեռևս տիրող իրավական գոչվող համակարգը նախկինի շարունակությունն է, նաև չեն կարող լինել բացառապես քաղաքական, որովհետև դա կարող է հանգեցնել գամայականությունների, հետևաբար վարդատիր դրանք պետք է լինեն իրավակաղակական և դրա ապահովողը հենց այդ անցումային արդարադատությունն է։ Եվ այս ամբողջը պետք է լինի իհարկե հստակ ժամանակացույցով, ոչ թե անսահման անժամկետ, և օրվա կորզատիր իշխանությունը պետք է ունենա հստակ ցույց տա, հստակ ժամկետ, որի ավարտին այս կան ամիսներ անց այս փուլը հասցնելու է ավարտին, և արդեն Հայաստան երկիրը, Հայաստան պետությունը ունենալու է նոր ընդրությունների թվական, ամենայն հավանականությամբ դա ցանկալի է արդեն իսկ դրան զուգահեռաբար նոր սահմանադրությամբ։ Նոր սահմանադրությունը մեր երկրին անհրաժեշտ է, անխուսափելի է դա, դա ցանկալի է, որ լինի ընդրությունների ժամանակ, բայց դա այս փուլում ամենաէականը չի։ Սա է, որ մենք կարևորում ենք, այնինչի մասին այսօր խոսում ենք մենք, դա լրիվ նորություն չի ոչ ոքի համար։ Գրկնում եմ, վերահիշեցնում եմ, պարոն Փաշինյանը հուշեց, որ այդ ուղղությամբ է մտածում կորզատիր իշխանությունը, սակայն այս մեկ ամսվա ընթացքում մենք այդ ուղղությամբ քայլեր չտեսանք, բայց դժբախտաբար այս մեկ ամսվա ընթացքում մենք տեսանք զարգացումներ, որոնք միայն մտահոգություն են պատճառում։ Այս պատճառով մենք այսօր վերստին բարձրացրել ենք այս թեման և կարևորում ենք և հորդորում ենք այսօրվա կորզատիր իշխանություններին այս ուղղությամբ կորզական քայլերի անցնել։